մոտավորապես նույն թեմայից էր հարցը, ով է տնօրինելու այդ գումարները, դա մեկ, երկրորդը, ինչ պետական վարկը, որ տրամադրվում էր, նաև իր մեջ ներառում էր պետական ինստիտուտների պահպանումը. Ակնհայտ է, որ պետական ինստիտուտները ամբողջովին պահպանելու իմաստ չկա, բայց անհրաժեշտություն կա, գոնե պահպանել Արցախի ընտրված իշխանությունների ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում, հասկանալով, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության անեքսիայից հետո չի վերանում, և Արցախի ժողովրդը գոնե քաղաքական մակարդակով պետք է ունենա ընտրված ներկայացուցիչներ և ունի, որոնք պետք է միջազգային, առնվազն միջազգային հարթակներում ներկայացնեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքները և պաշտպանեն նրանց շահերը։ Ուզեմ հասկանամ, այդ գումարի մեջ, որոնք տրամադրվել են, արդյոք որոշակի մասնաբաժին հատկացվել է պետական ինստիտուտների պահպանմանը։ Երևս այսքանը և հաջորդ հարցն էլ ցանկացի իրականում։ Պարոն Խաչատրյան, ես ասեցի, որ դեռ վերջնական մենք բոլոր ծրագրերը չունենք, մենք ընդամենը ունենք նախնական տվյալներ թոշակառուների և թոշակի մակարդակի մասին, որը լինելու է որպես ծախս, մնացած ծրագրերը, եթե ձևավորված չլինեն մինչև բյուջեի ընդունումը, մենք այդ գումարները բոլոր կնախատեսենք պահուստային ֆոնդում և պահուստային ֆոնդից արդեն տարվա ընթացքում ծրագրերի պատրաստ լինելու հետ կապված զուգընթաց կտրամադրենք։ Դա վերաբերվում է իմ պատկերացմամբ աշխատանքային ծրագրերին, մարդկանց աշխատանքի տեղավորելու և աշխատանքային շուկայում արագ ինտեգրելու ծրագրերին, բնակարանային ծրագրերին։ Ես տեղեկություն չունեմ, որ ես ունեմ, կարող եմ պատասխանել, նախատեսված չեմ, պարոն Խաչատրյան, ու չեն լինելու։